երկու բոդիբիլդեր աղջիկ պարապմունքի ժամանակ։ Բանել ավել։ Ա ինքը տես որ կաս։ Ա Իշքան է ուզում ես պարապի։ Իշքան է ուզում ես պարապի մեկ այդ որ հելան կերուսիս ջանը տեսան իմ ինյուրա ծնդվելու են։ Տենց մի ասա։ Ես էլ եմ սկսել ինձ հետևել, գիտես չէ։ Ա այն օրը ունքերս եմ հանե։ Սենց հանում էի ունքերս, լսի։ Հանեցի, հասա մի հատին, զգացի չեմ կարում հանեմ, աղջի։ Դες չկարացա, պլաստկագուպցին քցեցի միան, չագուչով ծռի վրեն։ Այն տնգվածունքը որ կար։ Էդ ես ծռել։ Խի ես արել։ Բայն չանեի։ Սպարսիվքից վերխուր կախեմ հիմա։ Ադը մենը քո մասին ես մտածում, լսի, կստացի ես էլ եմ հիմա իմ մասին մտածում, ախ չեն որը գնացել եմ, մի հատ ատամի չոտք եմ առել թազա 25 կիլո անոց։ Ինչի՞։ Դե համ ատամները տես լվում, համ բիցեպս ա լցում այդ։ Լուրջ ես էլի, չէ՞ մոտեցը դու ավելի հարցին ունցում միշտ։ Ահա։ Համլ ջանդ յուղի վաղը մրցույթն է։ Աղջի ճիշտ ես ասում, պիտի յուղ եմ ջանս, լսի, բայց ասի յուղի հիշա Սվետլանան ուրա, վաղը մրցումների ենք, Սվետլանան խի չի գալի պարապմունքի։ Չի իմացար ինչ եղավ Սվետլանայի հետ։ Չէ։ Ուրեմն երկու շաբթի ինքը ոտ էր անում, չէ՞։ Ոտ էր արեց, բան մյուս օր եկավ, երեք շաբթի արդեն արեց պրեսը գնաց, երեք ամբողջ օրը դոշ պետք է։ Հա, դոշի օրն էր։ Դոշի օրն էր իրա։ Առավոտվանից դոշ արեց, դոշ արեց, դոշ արեց։ Եթե մենք ինչ-որ բան ներսում ենք պահում, չի նշանակում չունենք։ Հա։ Ինչ-որը։ Մի խոսքով։ Էս Սվետլանան առավոտվանից դոշ էր անում։ Դոշ արեց, ձգեց դոշերը, լավ ձգեց։ Ձիգ, վերջում դոշերս լավ ձիգ, ասցինք հա դե ամբողջ օրը դոշ ես արել։ Մի խոսքով տենց ձիգ դոշերով գնաց տուն, երեխուն իրիկուն ուզմա կացտա, տալի երեխու ծնոտը ծռումա։ Դրանից ամենի սպասելի ա, լուրջ եմ ասում։ Ես էլ ինչ մեղքս թաքցնեմ, այսօր նստեցի մարշուտկա։ Նստեցի տեղ չկար, ասես կանգնած գնում եմ, մեկ է մի հատ աղջիկ։ Մա տուսունք էդ պահեմ, տվեցի դրես չոքերին, չոքերը փշրվավ աղջիկ։ Ինչ արա։ Հետո ինչ արեցի, շուտ իջա մարշուտկից, կամած դուրը գահ փագեցի։ Մեկ է շոֆերը, բա կամած գոմի դուր չի։ Եսացի բոլոր գոմի դուրջի դու մեջ ինչ գործ ունես, այ ոչխար։ Կարում ես էլի տղեկին ճիշտ պատասխան գտնես դաս։ Հա։ Ես չեմ կարում։ Խի աղջի։ Ես էլ այս մարդ ուզում բաժանվեմ։ Ինչ ա եղա։ Ահա, սկզբից է մարդի իմը չէր, ես պիչ համուսնան ա, էլի։ Հա, քեզ մարդ չի սազում, ճիշտ ես։ Չէ, բաժանվելու եմ ասած։ Հա, բայց ինչ ա եղա, ինչ ա արել, լսի։ Աղջես, ես չոբոնը, ամեն երեկո լակած գալիս ա,
Ամեն ասուրիկուն լակած գալիս է լաբարոշ բերանը բացում է քիչը։ Մի հատ է գցում է կաց ու տակ հորը։ Բայց խի հորը։ Ինձ չի կարում գանտելը կտամ գլխին։ Աղջի, բայց խի տենց եղավ, ես չհասկացա, բայց լավ երեխա էր մարդուդ, խի տենց դառավ։ Դե հղիացավ գժվավ էլի։ Հղիանում են, գժվում են, աղջի տղեկի հետ ասում ես, այն այն օրը մնացել եմ լիֆտի մեջ, ես եմ երեք հատ տղա։ Մնացել է, լիֆտը կանգնել է, սրանք ուզում են բացեն, ես լիֆտը չեն կարում։ Ասի մի հատ այն կողմ գնացեք, հա, մի հատ երեք հատ այն կողմ գնացեք։ Զանգեցի լիֆտի օրեկան բացել։ Բայց երունգներս չի վնասել։ Չէ, հաստատ, հաստատ էս այսքան պարապունքը ջուրը չես գցել կարող էլի օգտագործել ես մի բան։ Դու գիտես ով է եկել Գերմանիայից։ Ով աղջի։ Աշի մեր դասանի Տիկոն։ Ո՞նց աղջի, ո՞ր Տիկոն։ Գերմանի, այն որ երրորդ դասանում անդադ ուզ մեր մեշկը չտծներ, հիշում ես։ Հայն որ ասես մեշկը չտծրան։ Ամբրես, այդ դրան ղրգին Գերմանիա բուժի մեշկը, չէ՞։ Էկելա։ Հա, աղջի ջան, հա։ Դու չես ուզում ամուսնանալու մասին մտածես։ Աղջի, դու չգիտեմ, իմ մոտ է չի ստացվում, տղեկի հետ իմ մոտ չի ստացվում։ Դու մի հատ ուզող ուներ, ինչ եղավ։ Աղջի, այդ ուզողս, ասեմ ճիշտը, գնացինք իրանց գյուղ, ուզում էր տատու պապու հետ ծանոթացներ։ Այս տատը բա, աղջի ջան, մի հատ հլը կովին կթի, տենանք կարում ես կով կթե։ Դե տատը։ Պրոսես կռացա, որ կովին կթեմ, պտուկը մնաց ձեռս, աղջի։ Բա կովը։ Պտուկը մի ձեռս, կովը մի ձեռս, աղջի։ Այդքանը տենալուց հետո, որ մի տղենք համաձայնվի քո այդ ամուսնանալու։ Ի տարբերություն ինձ քո սխալը գիտես որնա որ տղեկ ընդհանրապես չեն գալիս քո գեղեցկության վրա որ դու ունես։ Բայց ի՞նչն է սխալը։ Որովհետև չէ, դու գլամուրնի չես, հասկանում ես։ Բայց խի գլամուրը։ Հասկացանք, ուժեղ ես, պարապաստում ես քեզ, բայց գլամուրը։ Բայց խի գլամուրնի չեմ, այնա ինչ ունեմ, չունեմ, ռոզովի է։ Ասենք բանը, ջեբի շնիկ եմ պահում սաղուրը գիրկը։ Հա բայց դու հասկացի որ Ռոզովի գանտելներով ու ջեբի չոբանի շնով վանում ես։ Իրանց վանում ես։ Ջեբի չոբանի շունը վանում, հա՞։ Վանում է։ Երեխեք ջան, ու մեքենան այնտեղ խանգարում է, էլի մի հատ եկեք քաշեք, էլի։ Իմ ավտոս աղջի, մյա թելեմ քաշում։ Հա։ Աղջի, բանալիներ այդ վեկալ։ Այ ես նենց եք քաշեմ, ինձի պես։ Քեզ բանա։ Սսպան կլնի աղջի։ Ապեր, հլետ գանտելը բեր պարապեմ։ Դամվայ, դե գնա։ Վարա գնա։ Ես ով էր աղջի։ Ես շանտ գիտեմ ով են։ Չգիտես մի թող գնա, կարող է շանսը տա, աղջիկ, ես այնց ես պանվոր տայնց ես անում։ Ահա, արիստ է լարա։ Դու քանի տարեկան ես։ 40։ 40։ Չեմ ասում քանի կիլո ես, ասում եմ քանի տարեկան ես։ Անունդ ի՞նչ ա։ Արտավազ դանունս։ Արտավազ շատ երկար ա, ես քեզ կրճատ կասեմ։ Արտո գռնո։ Ապրես։ Բաքո անունը ի՞նչ ա։ Իմ անունը Հասմիկ ա, բայց ընկերներս ինձ կրճատ ասում են Հոսո։ Ահա, Հասո, Հասո։ Հասո։ Հասո։
Շատ հաճելի է, Հասո ջան։ Ահա։ Շատ հաճելի է։ Իսկ ինչ ես անում, կարող ես երեկոյան գնանք կինո։ Կինո։ Ես ավելի ռոմանտիկ տեղ կառաջարկեմ։ Արի գնանք կիրովական Բարբի մրցումների։ Բան, հա, արի, արի գնանք երաժշտություն լսենք միտեղ։ Երաժշտություն։ Իսկ ինչ երաժշտություն ես լսում։ Դե հիմնականում Սպիտակցի Մոցարտ։ Սպիտակցի Մոցարտ։ Ահա դասական, հա դասական։ Իսկ ամենասիրած դասական գործը որն է քո։ Դե դասականների մեջ ամենասիրածս արդեն դասական դարձած Լիալուսնի սոնատը։ Հա, Լիալուսնի սոնատը։ Հա, իսկ դու բանը որտեղ ես աշխատում գրնում։ Բանկում։ Բանկում։ Բանկում որպես ինչ ես աշխատում։ Վարկային բաժնի պետ։ Յախ, ես ասի ախրաննիկ ես։ Չի աստապություն։ Լսի, եթե ուզում ես ամեն ինչը շարունակվի, հեռախոսներով փոխվեք, թողենք գնանք։ Աղջի, հեռախոսներով փոխանակվենք։ Այսա, հա, անապել։ Այսա ինգը։ Ինգ, լավն է, դե կզանգես ձեռիտ։ Դա բայց է, գնացինք։ Շնորհակալություն այսօր նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։